կանի, թե առիթ չունենայինք նման ֆիլմ նկարելու, բայց այն հերոսությունը, որ իսկապես գործեցին այս տղաները եւ նրանց նմանները, կարծում եմ պետք է նաեւ արվեստի տարբեր ճյուղերի օգնությամբ հասցնել մատաղ սերնդին, ապագա սերնդին։ Ես կարծում եմ, որ նման ֆիլմերը ճանապարհ ունեն անցնելու ոչ միայն այսօր, նման ֆիլմերը կարող են ոչ միայն այս սերունդը դաստիարակել, այլ մի քանի սերունդներ դաստիարակել։ Սա պարզապես հիշատակի եւ հարգանքի տուրք է այն մեր զոհված տղաներին, ովքեր իրենց կյանքը չխնայեցին եւ կարողացան պահպանել այն հաղթանակները, որ մենք 94 թվականից ձեռք ենք բերել։ Ինչու է 13 կոչվում, որտեւ 104 մեր զոհված հերոսներից քարերապատերազմում 13-ը սյունեցի էին։ Շփումը զոհերի ընտանիքների հարազատների հետ բավականին ծանր էր, պատմությունները իսկապես բավականին ծանր են, կորուստը մեծ է։ Այդ իսկ պատճառով նպատակ էր դրված խիստ մանրամասն աշխատել, բավականին հագեցած աշխատանքային գրաֆիկով շուրջ 2 ամիս ֆիլմը ստեղծվել է եւ այսօր արդեն պրեմիերան է։ Ֆիլմը թարգմանվելու է 5 լեզվով՝ ռուսերեն, անգլերեն, իսպաներեն, ֆրանսերեն եւ չինարեն, եւ նաեւ միջազգային տարածում պետք է ստանա, եւ սա նաեւ մեծ մեսեջը միջազգային հանրությանը իրազեկելու, թե ինչպես է եղել իրականում, ինչ է տեղի ունեցել։ Հույս ունեմ, որ ֆիլմը ծառայել է իր նպատակին, եւ հույս ունեմ, որ առհասարակ պատերազմներ այլևս չեն բախվի մեզ։ Շատ էր սիրում ընտանիքը, բայց հայրենիքը ավելի շատ էր սիրում։ Մի քանի ծնողների խոսքը ինձ փլեց, ճիշտ ասած, փլված եմ։ Բայց հենց այդ է մեր տեսակը, այ վերջինը, մայրը, որ ասաց, մայրը ասաց, հպարտեմ, որ տղես հայրենիքի համար ազոհվել։ Մենք շատ հաճախ կիրառում ենք հաղթանակ, զինվոր, նվիրյալ, այս տեսակ արտահայտություններ, բայց բանն այն է, որ դրանք բոլորը անձնավորված են։ Ամենքի հետևը կա կենթանի պատմություն, կա մարդկային ճակատագիր, կա մարդու կյանք, եւ դա անձնավորված պատմություններ են, որոնք մենք չգիտենք որպես այդպիսի։ Մենք ես նկատի ունեմ հասարակությունը։ Մենք հաղթելու ենք։ Ես իրոք դա հպարտությամբ եմ ասում։